Հայաստանի սարքում ես տերորիստ։ Հələ մի հատ էլ փախնողներին ասում ա, խի եք փախել։ Հիմա մի հատ կողմնորոշվի, արա։ Հիմա փախնեին, թե մնային Ռոբերտ Աբաջյանն զոհեին, ո՞րն է ճիշտը։ Համաս մեզ Արցախը թոք էր, ես հիմա եմ ջոգում, որ սխալվել եմ։ Է կարա դու հիմա ես ջոգում, է փախնողն են վախտա ջոգե։ Հիմա մի հատ կողմնորոշվի, դու հիմի ի՞նչն ես ճիշտ համարում։ Արցախը մերն է, թե մերն է, թե մերը չի։ Արցախի համար ճիշտ է կարել Ղարաբաղյան շարժումը, որ սկսել ենք, թե սխալ ենք արել։ Մի հատ կողմնորոշվի էլի։ Որտեղ Լուսինե ջան, հասրեք բան, ասում ա, խելք բա փախել։ Է կարող է իրանք քեզնից ավելի խելքով են եղել, այն ինչը որ հիմի դու ես հասկանում, իրանք այն վաղտ են հասկացել, որ չեն կռվել։ Չէ, օրինակ, իրա տրամաբանությամբ եմ շարժվում, Լուսինե ջան, թե չէ իմ տրամաբանությամբ իհարկե դի կռվես, փախնողին էլ անուն տիչ տնես, որտեղ մարդը վախեցել է, թեկուզ փախել է, բայց այն որ փախնողը, թռածը, քո նման, թմիտ նման, հելում կրած տղեկին անունը դնում, կրած տղեկին տուշոնքի գող ա սարքում, բայց չասեմ այ տականք։ Էս որ դու ապրում ես Մանվելի շնորհիվ ես ապրում։ Հասկացա՞ր։ Թե չէ ես ոչ մի փախնողի, ոչ մի վախեցողի անուն չեմ դրել։ Անուն չեմ դրել։ Որ մոտ փորձել են էլ ասեն, ես ինչ են դե վախեցա, թող հենա իմ ընկերները թող ասեն, իմ մարտական ընկերներն են ձերսկի տղեկ, այն չոր մտածող տղեկ։ Արա լավ դավու դրան բան մի ասեցի, չես շին որ փախավ։ Արա ասում են ոչինչ։ Հա մարդը եկել էր ընդ մի բայց մարդ վախեցավ։ Որ եկել էր ընդ արդեն հերիք չի որ հարգես իրան։ Որ եկել էր պատերազմ։ Դաժե այդ մարդկանց ես անուն չեմ տեսնում, մեծ մաման չի հերքում արա իրա դուխը, խես իրան բան անում։ Բայց այ որ էդի փախնողը, առավել ևս ընդեղ չեկողը, կանգնեն կռված տղեկին, Մանվելի նման տղուն անուն դնի։ Կամ ասի, գիտես ինչ կա, այս տարածքը պիտի իմս լինի, այլ ոչ թե Մանվելինը, ոչ թե Խաչատրյան Սուրիկինը, ոչ թե Ռուբեն Գևորգյանինը, ոչ թե Վիտոյինը, ոչ թե Օգանովսկը, սենց կռված տղեկինը, ոչ թե Սասունինը, տեսեք ասում եմ, ոչ թե Բաբայան Սամոյինը, մարդկանց անունն եմ ասում, որ պրոտիվ են, բայց կապ չունի կռված են։ Այդ վաղ ասես տղա ջան, որ իրանք կյանքն էին դրել, դու կնգանդ փեշի տակ էիր։ Այս պետության համար իրանք են կյանք դրել։ Գիտեք ինչ հիշեցի, քարոզարշավի ժամանակ արցախցիներ են մոտենում ու ասում են ինչի Արցախը հանձնեցիր, բա եկել մեր մոտ ասում են իր Արցախը Հայաստան է եւ վերջ, Նիկոլ Փաշինյանի նյարդերը տեղի են տալիս, ասում է դու ինչի ես կենդանի, ասում են ինչի չես զոհվել։ Հազար անգամ տվել եմ, հա, ասում են ինչի չես զոհվել, բայց այսինքն իրա ուզած է Լուսինե ջան, ձեր մոտից էլ եմ հազար անգամ ասել, որ այդ սաղ մեռնե, որ էլյան այդ հարցը տվող չլիներ, Ղարաբաղի հարցը վերջնական փակվեր։ Էդ է իրանց ուզածը, բայց քանի դեռ 120,000 արցախցի կա, ուրեմն իմացեք Արցախի հանրապետությունն էլ է գործում, ու Ղարաբաղյան շարժումն էլ է գործում, ու իրանք արցախցիները մեր նման հայերն էլ, մեր նման մտածող հայերն էլ իրանց կողքը կանգնած վերադարձ լինելու է դեպի ազատ անկախ Արցախ։ Ազատ անկախ Արցախ։ Կարծում եմ շատ շատերի սրտով է ձեր այս խոսքերը։